գոյություն ունի։ Ֆրանսիան կամ Եվրոպան, որոնք ընդհանրապես ռազմականացումից հեռու էին մնում, փորձում էին այդպես ասած, ասում էին մեր սահմաններում ամեն ինչ ապահով է, ամեն ինչ լավ է, բանակներ ունենալու կարիք չունենք, բան չկա, այդպիսի խնդիրներ չունեին։ Տեսնում ենք շատ հստակ կերպով դեպի ռազմականացում են գնում։ Մակրոնի հայտարարությունը վստահաբար արդեն լսեցիք, միջուկային, այդպես ասած, պատեժ ստեղծելու համար, պաշտպանության համար։ Սա ուղղակիորեն խոսում են այն մասին, որ Եվրոպան նույնիսկ նոր առճակատման, միջուկային նոր պատերազմի է պատրաստվում Ռուսաստանի դեմ։ Այս իրավիճակը գտնում ենք ծանր վիճակ է մեզ համար ստեղծում եւ անասելի, աներևակայելի հետևանքներ կարող ունենալ նաև մեր տարածաշրջանի համար։ Սիրիան, դուք ասացիք, երեկվանից միանգամից իրավիճակը փոխվել, շատերը կարծում էին այդ վերջի փոփոխությունները, որ եղան Սիրիայում, արդեն ամեն ինչ փակված է, ավարտված է, վերջակետը դրված է, արդեն պետք է նոր իշխանությունները եկել են, իրավիճակը շարունակվելու է։ Տեսնում ենք, որ մեկ գիշերվա մեջ նոր դերակատարներով այս